Փոխ է փոխը, ռուսական ժողովրդական հեքիաթ։ Մուժիկը գոմը մաքրելիս մի վարսակի հատիկ գտավ։ Եկավ տուն, տեսավ վառարանը տաք է։ Կնոջն ասավ. «Էյ, տանտիկին, վեր կաց, փայտ բեր, կրակը թեժացրու, վարսակը դիր վառարանին, ծեծիր, աղա, շփոթ սարքի, լից համանը։ Ասում եմ, գնամ թագավորի մոտ նվեր տանեմ, համով շփոթ։ Հը, տանտիկին, միթե թագավորը մեզ բան չի տա»։ Մուժիկը գնաց թագավորի մոտ, նվեր տարավ մի աման շփոթ։ Թագավորը նրան ոսկի ցախակլոր տվեց։ Դաշտի ճամփով մուժիկը ետ դառավ տուն, ճամփին տեսավ ձի են պահում։ Ձիապանը հարցրեց. «Որտեղի՞ց ես գալիս, մուժիկ»։ «Գնացել էի թագավորի մոտ, տարել էի մի աման շփոթ»։ «Փոխարենը քեզ ի՞նչ տվեց թագավորը»։ «Ոսկի ցախակլոր»։ «Արի փոխենք, ցախակլորն ինձ, ձին քեզ»։ Փոխեցին։ Մուժիկը ձին նստեց ու գնաց։ Գնաց, գնաց, տեսավ կովերի նախիր է արածում։ Հովիվն ասաց. «Որտեղի՞ց ես գալիս, մուժիկ»։ «Գնացել էի թագավորի մոտ, տարել էի մի աման շփոթ»։ «Փոխարենը քեզ ի՞նչ տվեց թագավորը»։ «Ոսկի ցախակլոր»։ «Բա ո՞ւր է ցախակլորը»։ «Փոխեցի ձիով»։ «Արի փոխենք, ձին ինձ, կովը քեզ»։ Փոխեցին։ Մուժիկը կովի պոզերից բռնեց ու տարավ։ Տեսավ ոչխարի հօտ է արածում, հովիվը թե. «Որտեղի՞ց ես գալիս, մուժիկ»։ «Գնացել էի թագավորի մոտ, տարել էի մի աման շփոթ»։ «Փոխարենը քեզ ի՞նչ տվեց թագավորը»։ «Ոսկի ցախակլոր»։ «Ո՞ւր է ցախակլորը»։ «Փոխեցի ձիով»։ «Բա ձին ո՞ւր է»։ «Փոխեցի կովով»։ «Արի փոխենք, կովն ինձ, ոչխարը քեզ»։ Փոխեցին։ Ոչխարն առաջն արած եկավ, տեսավ խոզեր են արածում, խոզարածը թե. «Որտեղի՞ց ես գալիս, մուժիկ»։ «Գնացել էի թագավորի մոտ, տարել էի մի աման շփոթ»։ «Փոխարենը քեզ ի՞նչ տվեց թագավորը»։ «Ոսկի ցախակլոր»։ «Ո՞ւր է ցախակլորը»։ «Փոխեցի ձիով»։ «Բա ձին ո՞ւր է»։ «Փոխեցի կովով»։ «Բա կո՞վը»։ «Փոխեցի ոչխարով»։ «Արի փոխենք, ոչխարն ինձ, խոզը քեզ»։ Փոխեցին։ Խոզն առաջը գցեց ու գնաց։ Տեսավ սագեր են պահում, սագարածը թե. «Որտեղի՞ց ես գալիս, մուժիկ»։ «Գնացել էի թագավորի մոտ, տարել էի մի աման շփոթ»։ «Փոխարենը քեզ ի՞նչ տվեց թագավորը»։ «Ոսկի ցախակլոր»։ «Իսկ ո՞ւր է ցախակլորը»։ «Փոխեցի ձիով»։ «Բա ձին ո՞ւր է»։ «Փոխեցի կովով»։ «Բա կո՞վը»։ «Փոխեցի ոչխարով»։ «Ոչխարը ցույց կտա՞ս»։ «Չէ, փոխեցի խոզով»։ «Արի փոխենք, խոզն ինձ, սագը քեզ»։ Փոխեց։ Սագը դրեց թևի տակ, գնաց առաջ։ Տեսավ բադեր են պահում։ Տերը թե. «Որտեղի՞ց ես գալիս, մուժիկ»։ «Գնացել էի թագավորի մոտ, տարել էի մի աման շփոթ»։ «Փոխարենը քեզ ի՞նչ տվեց թագավորը»։ «Ոսկի ցախակլոր»։ «Ո՞ւր է ցախակլորը»։ «Փոխեցի ձիով»։ «Բա ձին ո՞ւր է»։ «Փոխեցի կովով»։ «Բա կո՞վը»։ «Փոխեցի ոչխարով»։ «Ոչխարը ցույց կտա՞ս»։ «Չէ, փոխեցի խոզով»։ «Խոզն ի՞նչ արիր»։ «Փոխեցի սագով»։ «Դե արի փոխենք, սագը ինձ, բադը քեզ»։ Փոխեց։ Բադը թևի տակն առավ ու եկավ։ Տեսավ երեխեքը մականներով խաղ են անում։ «Որտեղի՞ց ես գալիս, մուժիկ»։ «Գնացել էի թագավորի մոտ, տարել էի մի աման շփոթ»։ «Փոխարենը քեզ ի՞նչ տվեց թագավորը»։ «Ոսկի ցախակլոր»։ «Իսկ ո՞ւր է ցախակլորը»։ Փոխեցի ձիով։ Բա ձին ո՞ւր է։ Փոխեցի կովով։ Բա կո՞վը։ Փոխեցի ոչխարով։ Ոչխարը ցույց կտա՞ս։ Փոխեցի խոզով։ Խոզն ի՞նչ արիր։ Փոխեցի սագով։ Ո՞ւր է սագը։ Փոխեցի բադով։ Արի փոխենք, բադը մեզ, մականը քեզ։ Փոխեցին, ճամփան շարունակեց, եկավ տուն, մականը դրեց դռան տակ ու ներս մտավ։ Կինը հարցուփորձ արեց, սա էլ գլխովն անցածը փոխ է փոխ պատմեց, մինչև հասավ մականին։ Կինը թե. Բա մականն ո՞ւր է։ Հրեն, դռան տակ։ Կինը տեղից վեր կացավ, մականը ձեռն առավ ու տուր թե կտաս։ Առ քեզ փոխ է փոխ, առ քեզ փոխ է փոխ, ծեր սատանա, գոնե բադը տուն բերեիր։